Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը մեկնում է Բաքու, գրում են ադրբեջանական ԶԼՄ-ները, նշվում է, որ այցը նախատեսված է երկու շաբթի։ Հարցերից մեկը, որը հնարավոր է քննարկի Ռուսաստանի ղեկավարն իր ադրբեջանցի գործընկեր Իլհամ Ալիևի հետ, կլինի ռուսական բնական գազի մատակարարումն Ադրբեջան։ Աղբյուրների տվյալներով այդ հարցը Մոսկվան ու Բաքուն քննարկում են արդեն մի քանի ամիս, գործարքի երաշխավորը Թուրքիան է։